Monsieur le Président de l'Assemblée nationale, mes chers collègues, présidents de groupe et de commission de l'Assemblée nationale d'Arménie, Mesdames et Messieurs les journalistes et représentants des médias, Ազգային ժողովի պարոն նախագահ, հարգելի խորհրդարանական հանձնաժողովների նախագահներ, խմբակցությունների ղեկավարներ, ԶԼՄ-ների հարգելի ներկայացուցիչներ։ Il y a un dicton qui dit « Les amis sont comme les étoiles, c'est pendant la nuit qu'on peut les compter ». Մի այսպիսի ասացված կա, ըստ որի բարեկամները աստղերի են նման եւ միայն գիշերը կարելի է նրանց հաշվել։ C'est parce qu'il faisait nuit sur le peuple arménien que nous avons collectivement, dans notre diversité politique, pris la décision vraiment collective, j'insiste, d'exprimer notre solidarité au peuple arménien, à l'Arménie, au Haut-Karabakh, après le traumatisme vécu à l'automne dernier. Եվ կարելի է ասել, որ անթափանց գիշեր էր իջել Հայաստանի վրա, անցյալ նոյեմբերին, որ մենք որոշեցինք բոլորս միասին մի կողմ թողնելով մեր քաղաքական տարաձայնությունները, համախմբվելով եւ իսկապես ընդգծում եմ հավաքական աշխատանքով ընդունելու բանաձևը, որով կոչ է արվում ճանաչել Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Merci au président de l'Assemblée nationale de nous avoir conviés à ce moment de mémoire. Ce moment de mémoire qui est aussi un moment que nous voulons placer dans l'actualité, mais aussi dans le futur. Շնորհակալություն եմ հայտնում ազգային ժողովի նախագահին, որ մեզ հրավիրեց մասնակցելու հիշողության այս արարողությանը, հիշողություն, որը մենք ուզում ենք նաև տեղադրել ներկա համատեքստում եւ ապագայի։ Vous l'avez rappelé, Monsieur le Président, il y a 20 ans, le président de la République, Jacques Chirac, promulguait un texte très court, 8 mots, qui était la reconnaissance par la France, au travers du vote de son Parlement, la reconnaissance du fait de génocide qui a frappé le peuple arménien. Ինչպես դուք նշեցիք, պարոն նախագահ, 20 տարի է անցել այն օրվանից, երբ նախագահ Ժակ Շիրակը հրապարակեց օրենքը, ընդ որում կարճ օրենք, ընդամենը 8 բառից բաղկացած, մեկ հոդվածից, որով Ֆրանսիան պաշտոնապես ճանաչում է հայոց ցեղասպանությունը։ Vous savez, la mémoire vivante est le meilleur rempart contre la répétition tragique de l'histoire. Գիտեք, կենթանի հիշողությունը լավագույն պատվարն է պատմության ողբերգական էջերի կրկնության համար։ Notre déplacement est placé aussi avec la solidarité sous le signe de la confiance. Մեր համագործակցությունը անցել է նաև փոխադարձ վստահության ուղիով։ Confiance dans le destin de l'Arménie. Վստահություն Հայաստանի ապագայի նկատմամբ, ճակատագրի նկատմամբ։ Confiance dans le destin de sa jeunesse qui a été si douloureusement frappé à l'automne dernier. Նաև վստահություն Հայաստանի երիտասարդների, երիտասարդության նկատմամբ, որը այնքան ծանր հարված ստացավ անցյալ աշնանը։ Nous pensons aux morts, aux blessés, aux déplacés, à leurs familles. Ce ne sont pas que des drames personnels, ce sont des drames collectifs devant lesquels nous nous inclinons. Մենք մտածում ենք բոլոր զոհվածների մասին, բոլոր վիրավորների, ռազմագերիների մասին, նրանց ընտանիքների մասին, որովհետև դրանք անձնական ողբերգություններ չեն, դրանք հավաքական են։ Confiance, et vous l'incarnez, Monsieur le Président, en la démocratie arménienne. Մենք վստահություն ենք տածում նաև պարոն նախագահ Հայաստանի ժողովրդավարության հանդեպ, qui vous accorde une place singulière dans cette région. որը ձեզ առանձնահատուկ տեղ է հատկացնում այս տարածաշրջանում։ La démocratie meurtrie, vilipendée, et vous l'avez portée personnellement, mais la démocratie toujours debout.
Ժողովրդավարություն, որը մեծ փորձությունների ենթարկվեց, ոտնահարվեց, բայց այնուամենայնիվ դուք շարունակում եք կանգնած մնալ։ Confiance aussi dans l'esprit d'indépendance du peuple arménien. Մենք վստահ ենք նաև հայ ժողովրդի անկախության ոգու նկատմամբ։ À son amour irrépressible pour la liberté. Եվ նրա ազատատենչ բնույթի համար։ Et qu'il l'a exprimé aussi par nos compatriotes en France, d'origine arménienne, qui au pire moment de notre histoire ont été aux côtés d'une France qui se voulait libre, qui se voulait forte de ses valeurs. Ազատատենչություն, որը արտահայտվել է նաև մեր հայրենակիցների, այսինքն հայկական ծագում ունեցող ֆրանսիացիների կողմից, որոնք մեր կողքին էին այն պահին, երբ Ֆրանսիան կարիք ուներ ոտքի կանգնելու եւ ազատությունը վերագտնելու։ Notre déplacement s'inscrit dans le prolongement de la résolution, Monsieur le Président, que nous avons adoptée au Sénat, pas simplement à une large majorité, mais avec la totalité des voix exprimées, à l'exception d'une, ce qui est rarissime dans une assemblée comme la nôtre, à moins que vous vouliez recommencer souvent, mes chers collègues. Պիտի ասել, որ մեր այս այցելությունը նաև շարունակությունն է այն բանաձևի, որ ինչպես նշեցի, ընդունվեց նոյեմբեր ամսին խորհրդարանում չափազանց մեծ, ուրեմն լայն մեծամասնությամբ պիտի ասել, որ ընդամենը մեկ դեմ քվեարկությամբ եւ սա գիտեք բացառիկ մի բան է եւ յուրաքանչյուրս կերազի, որ այսպիսի քվեարկություններ ավելի հաճախ լինեն, ցավոք չեն լինում։ Il n'est pas interdit de rêver, y compris en arménien. Արգելված չէ երազանքների գիրկը ընկնելը, նույնիսկ այստեղ։ Je voudrais sérieusement rappeler que la résolution invite le gouvernement français à reconnaître la République du Haut-Karabakh. Mais plus encore, si je peux me permettre un plus, cette reconnaissance, et je cite, comme un instrument de négociation en vue de l'établissement d'une paix durable. Car nous sommes aussi des porteurs de paix et de paix durable. C'est ce qui nous rassemble. Բանաձևը կոչ է անում Ֆրանսիայի կառավարությանը ճանաչելու Լեռնային Ղարաբաղի անկախությունը, բայց միաժամանակ բանաձևը նշում է, որ այդ ճանաչումը նաև կհանդիսանա գործիք հասնելու խաղաղ բանակցությունների միջոցով տևական եւ կայուն խաղաղության, որովհետեւ մենք այստեղ ենք եկել նաև այս խաղաղության, կայուն տևական խաղաղության կոչով։ Monsieur le Président, nous avons échangé sur la question des prisonniers de guerre. Պարոն նախագահ, մենք մտքեր փոխանակեցինք ռազմագերիների վերաբերյալ։ Soyons clairs, l'Azerbaïdjan doit sans délai libérer les prisonniers conformément aux accords et aux principes des conventions internationales. Հստակ լինենք, ուրեմն Ադրբեջանը պարտավոր է անհապաղ ազատ արձակել բոլոր ռազմագերիներին համաձայն ստորագրած համաձայնագրի եւ բոլոր միջազգային պայմանագրերի։ C'est au Conseil de l'Europe, à l'Assemblée parlementaire cette semaine, qu'un des collègues sénateurs a pris la parole en nous représentant pour souligner cette question sensible des prisonniers de guerre. Այս շաբաթ գիտեք Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովի նիստում քննարկվեց ռազմագերիների հարցը եւ Սենատի մեր գործընկերներից մեկը Սենատի անունից հանդես եկավ եւ պահանջեց ներկայացրեց այդ պահանջները անհապաղ ազատ արձակման վերաբերյալ։ Nous venons de le voir à la mairie d'Erevan. Il est essentiel pour nous, parce qu'il est consternant qu'après un accord de cessez-le-feu, tant de destruction du patrimoine, de négation des mémoires puissent être ainsi menées. Քիչ առաջ մենք այցելեցինք Երևանի քաղաքապետարան, որտեղ ներկայացված էր ցուցահանդես եւ պիտի ասել, որ սահմռկեցուցիչ է տեսնել, որ պատերազմից հետո այսպիսի քայլեր են ձեռնարկվում ընդհանրապես հայերի հիշողությունը, հայերի հետքերը վերացնելու ուղղությամբ։ Voilà pourquoi, Monsieur le Président, nous avons bien compris l'importance pour vous de renforcer
la coprésidence du groupe de Minsk. Այդ իսկ պատճառով մեզ համար շատ հասկանալի է պարոն նախագահ ձեր ցանկությունը ամրապնդելու Մինսկի խումբը Voilà նախագահությունը pourquoi nous avons aussi la responsabilité, mes chers collègues, de porter auprès de nos collègues des autres parlements de l'Union européenne et auprès du Parlement européen ce que nous avons entendu et partagé avec vous. Սիրելի գործընկերներ, կարծում եմ, որ սա մեր պատասխանատվության հարցն է նաև, որպեսզի մենք այս բոլոր ուղերձները հասանելի դարձնենք Եվրամիության անդամ պետությունների խորհրդարանների մեր գործընկերներին։ Alors, mesdames et messieurs, j'ai sans doute été trop long, mais tout à l'heure, lors de ce temps de mémoire que nous avons fait, quand nous marchions vers le mémorial, nous n'étions pas simplement que dans un temps de mémoire. Il y a un poète français, ça fera sourire Eliane Assassi, qui repose tout près de chez moi, à Rambouillet, ville meurtrie hier par le terrorisme islamiste, qui écrivait. Սիրելի գործընկերներ, քիչ առաջ մենք այցելեցինք հուշահամալիր եւ այնտեղ քայլելիս ուրեմն այսպիսի հիշողություններ արտնացան իմ մեջ ուրեմն մի ֆրանսիացի բանաստեղծ կա, որը հանգչում է այն քաղաքում, որի քաղաքապետն եմ ես, Ռամբոյեում, երևի Էլիան Ասասին կժպտա դրանից, եւ որը հետեւյալ տողերն է գրել. Et en voyant la flamme, j'ai pensé à ces mots du poète Aragon. Aragon? Aragon. Ah, c'est Aragon. Ah oui, ça vous étonne dans ma bouche. Mais... Aragoni մասին է խոսքը. Il disait avenir, souvenir. Nuance si légère. Ահա։ Նա այսպիսի խոսքեր էր ասում, որը բառախաղ է իհարկե ֆրանսերենում, ապագա եւ հիշողություն, որոնք բավականին իրար նման բառեր են, եւ այստեղ նյուանսը շատ փոքր է, այսինքն տարբերություն, հիշողություն եւ ապագա բառերի միջեւ։ Au feu de ce qui fut, brûle ce qui sera. Եվ այն բանի մեջ, որ նայրվում է, երևում է այն, ինչ լինելու է։ C'est ça la flamme que nous avons vu brûler aujourd'hui, pour hier, aujourd'hui et demain, et que pour que vive l'Arménie et les Arméniens. Այս կրակն է, որ մենք մեզ հետ ուզում ենք կրել, բերել, երեք եւ այսօր, որպեսզի Հայաստանը ապրի եւ շարունակի հարատևել։